1000 ու մի կռունկ աշխարհի խաղաղության համար։ Ըստ ճապոնական առասպելի աղջնակը, որի մոտ երկրի ատոմային ռմբակոծության հետևանքով քաղցկեղ է առաջացել, կարող է փրկվել, եթե կարճ ժամանակում 1000 թղթե կռունկ պատրաստի, սակայն չի հասցնում։ Ընտանիքը շարունակում է նրա գործը։ Երկրում թռչունը դառնում է խաղաղության խորհրդանիշ։ Այսօր դա ունի համախտանիշ ունեցող փոքրիկներն են տարածում թղթե կռունկի խորհուրդը։ Բուն նպատակը ունենալ ցուցադրություն ճապոնական օրիգամի արվեստի եւ դասական եւ մոդուլյար նմուշների եւ իրազեկել, որ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները ունեն լուրջ ներուժ, ունեն ընտանիքների պաշտպանություն եւ վստահաբար նաեւ Հայաստանի Հանրապետության պետական աջակցությունը եւ պաշտպանությունը։ Արևմոդելս հասարակական կազմակերպության արևներն Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանում են։ Դա ունի համախտանիշի համաշխարհային օրվա առթիվ հյուրերին նվիրում են իրենց պատրաստած թղթե կռունկները։ Միջոցառման սպասված հյուրերից է Ճապոնիայի փոխդեսպանը։ Ծրագիրը մեկնարկել է մոտ 1 ամիս առաջ, ծրագիրը ներկայացրել եմ Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանի տնօրինությանը եւ հենց այս պահին Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանը որպես պետական պոհակ կազմակերպություն հանդիսանում է այս ծրագրի համակարգողը։ Ծրագիրը ներկայացվել է հանդիպման լավագույն վայրը թանգարանն է խորագիրը կրող նախագծի շրջանակում, որը իրականացնում է ներառման գործառույթ գլոբալ առումով։ Հասարակական կազմակերպությունը գործակցելով հայ արտադրողների հետ հնարավորություն է տալիս դա ունի համախտանիշ ունեցող երեխաներին զբաղվել մոդելինգով, նկարահանվել գովազդային հոլովակներում։ Ասում են մի քանի ամսում տեսախցիկը դարձել է արևների սիրելի ընկերը։ Արև մոդելսը շուրջ 8 ամիս է արդեն ձևավորված գործակալություն է, որտեղ երեխաները առանձնահատուկ կրթության կարիք ունեցող երեխաներ են։ Շուրջ 50 երեխա ունենք այս պահին ու մի տասնյակ մոտավորապես համագործակցություններ հայկական արտադրողների հետ։ Արև մոդելսի նպատակն է հասարակության կարծիքը փոխելը երեխաների, առանձնահատուկ երեխաների մարդկանց մասին, կոտրել կարծրատիպեր եւ հնարավորություն տալ երեխաներին ինքնադրսևորվելու, ցույց տալու իրենց կարողությունները եւ ինչու՞ չէ հետագայում նաեւ վաստակելու։ Կազմակերպիչները վստահ են, դա ունի համախտանիշ ունեցողներն իրենց ուրույն տեղն ունեն հասարակության մեջ գրանցած բազմաթիվ հաջողություններով։ Արամ Մարանդյան, Ռոմիկ Խաչատրյան, լուրեր։